15-16 տարի ապրում ենք այս դոմիկի մեջ, հարթ Տիրոջը Աստված հրաշք կատարեց, որ մենք տուն ունեցանք սիվ շնորհիվ Աստծու փառքով, հարկ ես Տեր ջան, որ մենք տանտեր դարձանք, 16 տարի այս դոմիկի մեջ մենք ապրում ենք, հարկ ես Աստված ջան, շատ շնորհակալություն բոլորին. They've been praying for this house for a long time. So God answered their prayer. And so that we can start this building project. After 5 months later, we can finish this first house. We continue to pray because we love Artasha. We love Armenia. We want to help as many as poor family in Artasha. We continue to plan and pray to build a more house in this area. May God bless you. Մենք ենք կառուցել այս բնակարանը մեր տղաներով ինքնակամ, որպեսզի երեխաները ունենան տաք սենյակներ։ Կցանկանանք, որ ծրագիրը շարունակական լինի, որպեսզի բոլոր երեխաները կարողանան ամենուր ուրախանալ, հասկանալով, որ ունեն իրենց գլխին տանիք։ Դե ինձ սիրելի ընկերներ, մենք բոլորս միասին ականատես եղանք, թե ինչպես այս գեղեցիկ բնակարանի բանալիները հանձնվեցին իրենց տերերին։ Աղոթում եմ եւ հավատում եմ, որ այս հրաշալի ծրագիրը կլինի շարունակական եւ Հայաստանում բազմաթիվ ընտանիքներ այս ծրագրի շրջանակներում կունենան իրենց բնակարանը, իրենց կացարանը։ Եվ ես հավատում եմ, որ շատ շուտով մենք կսկսենք մեր երկրորդ բնակարանի կառուցումը։ Աստված օրհնի ձեզ, հետևեք մեզ։